لا بقف زانجم دف هوب Արամ ջան, մենք պետք է խոսենք։ Շտապում ես։ Չէ, ուր պետք է շտապեմ։ Արի գնանք միասին միտեղ նստենք, համ էլ կխոսենք։ Ինչ կա պապասը։ Պատմելու բան կա։ Դու պետք է ամեն ինչ իմանաս։ Պապ, պարտադիր չի որ բացատրես։ Ուզեմ իմանաս որ պարտադիր է տղես։ Պարտադիր է։ Լավ։ Ասա Ալինա։ Ինչ եք մնացել բակում։ Բարձացեք վերև թե խմենք։ Չէ, մենք ուրիշ տեղ կխմենք։ Ինչի՞։ Տղայիս հետ խոսելու բան կա։ Լավ։ Գնաց։ Չգիտեմ ինչի ինձ թվում ա, որ չէր կարա իմ դուրս գալ ու ուղղակի պատահականություն լիներ։ Ու դրանից ելնելով չեմ հավատում այդ նկարների պատմությանը։ Ես պետք է տեսնեմ Աբրահամ կոչվածին, պետք է հասկանամ, ով են, ինչ են ուզում։ Սեթուն դարելա ուրիշ մարդ, կամ էլ միշտ նույնն է եղել ու ուղղակի հիմա է սկսել ցույց տալ դեմքը։ Մոռանում է ով, ով է, մոռանում է ամեն ինչ։ Չան վաստակը շատ լավ գիտի թույլ տեղս։ Իմ վրա կրակում են ու նույն ժամին տանդուրն են ծեզում, երեխուն են վախացնում։ Այն ժամանակ, երբ որ օգնում էր, արդեն հաշվարկել էր, որ մի օր իրան պետք են գալ։ Շալակոտ։ Հերիքա արա։ Աբել լավ, հերիքավ, սա։ Աբելին բարևն էր։ Հանա պոշման էլ մեկ դուք գտնել եմ ձեզ։ Ավելից ինչ կա։ Նորմալ է, ոնց գիտես տենց է։ Խոսել ես հետը։ Ապա, խոսել եմ հետը։ Ճիշտ ասած արդեն կամաց-կամաց լեզու են գտնում իրար հետ։ Լավ տղա է։ Այդ լավ է։ Այդպես էլ պետք է լիներ։ Պեչ իմ ու եղբորս սխալները կրկնել։ Դուք ավելի ճիշտ եք։ Հաստ էտ ավելի ճիշտ է։ Ուրիշ գործերից ինչ կա, նորություն կա։ Գործերս լավ է։ Դու էլ գիտես, որ ամեն ինչ նորմալ է։ Ու ես հասկանում եմ, պապ, դու ստեին չես կանչել գործերից խոսալու, ոչ է կանչել ես Աբելից կամ Լիթից խոսալու։ Ճիշտ ես տղաս։ Լսում եմ, պապ, ասա։ Ես քեզ վաղթի ուշ պետք է ամեն ինչ պատմեի։ Բայց չգիտեմ ինչի ամեն անգամ ինչ-որ բան խանգարում էր։ Հիմա ես քո հետ խոսում եմ որպես տղամարդ տղամարդու հետ։ Մի պահ մոռացի, որ ես քո հայրն եմ։ Հիմա ես ինչ-որ կասեմ, շատ դժվար ա սկսել, դժվար ա։ Այսօր դու ես տեսար խանութում, տղես ես գիտեմ թե ինչ ես մտածում։ Բայց ես ուզում եմ, որ դու ինձանից իմանաս։ Դա է ճիշտը։ Ասա, պապ։ Տղես, մենք մորդ հետ շատ խառը ժամանակների միջով ենք անցել։ Հանդիպել ենք, սիրել ենք, ամուսնացել ենք։ Վիճել ենք իրար հետ։ Ես չեմ ուզում մորդ մասին որ բան ասել։
Կուչեմ էլ պատրաստվելու ասին, ու երբեք չեմ ասի, ինքը քո մերն է, ու ասեմ կես ինքը լավ մայր է, բայց իմ կյանքում ուրիշ կին կա, ու ամեն ինչ ավելի խորն է, ու ամեն ինչ ավելի լուրջ է. Այ, ես տեսա, որ ամեն ինչ շատ լուրջ է. Այդ աղջիկը հղի է, ու դրանից ավելի լուրջ դժվար թե ինչ-որ բան լինի. Շուտով կծանվի իմ ու Եվայի աղջիկը. Ամեն անգամ ես ես հարցը հետաձգում էի, ու ամիսներ անցավ. Իմ ու Եվայի տարիքային տարբերությունը շատ է. Բայց հիմա ես չեմ ուզում դրա մասին խոսեմ, արդեն ուշակ ես ինչ-որ բան ասել։ Խնդրում եմ, ես ուզում եմ, որ դու ճիշտ ինձ հասկանաս, տղա ջան, ես ուզում եմ Եվայի կողքին լինեմ, հասկացի, չգիտեմ, դու արդեն մեծ տղա ես, ես հասկանում եմ, որ դժվար է, բայց դու պետք է, որ ինձ հասկանաս։ Պապ, դու ուզում ես, որ մենք խոսենք որպես երկու տղամարդ, բայց չի ստացվի, որովհետև դու իմ հայրն ես, Ալինան իմ մայրն է, ու ինչ էլ ուզում ալինի, ես ամեն ինչ իմ համար շատ դժվար ընդունել որպես տղա։ Հասկանում եմ, Արամ, ես ուզում եմ, որ դու ամեն ինչ իմանաս, ես ուզում եմ, որ դու ամեն ինչ հասկանաս տղաս։ Ես չեմ էլ ուզում մտածեմ, թե ինչ կկատարվի մամայի հետ ու ոնց կընդունինք ես ամեն ինչ ես քան տարիներից հետ։ Ես չգիտեմ, ես խճճվել եմ, բայց ես մի բան հաստատ գիտեմ, որ ուզում եմ Եվայի հետ ապրել։ Դու մի կարծի, որ ինքնա քանդում էր ընտանիքը, ուղղակի մենք արդեն մեր սովորույթներով ապրում ենք, ամեն օրվա պես, աշխատանքի գնալու պես մի բան։ Եվան, տղես Եվան պատահական է ինձ հանդիպել, ես ուզում եմ, որ դու ինձ հասկանաս, հասկացի տղես։ Պա, բայց դու էլ ինձ հասկացի, ինչքան էլ, որ մենք մեծ լինենք, ինչ ուզում է լինի մեկ այ, երեխեն որ տարիքում է լինի, ես ամեն ինչը շատ դժվար է ընդունելը։ Հա, մենք կարանք շատ բան հասկանանք, բայց ախր ես շատ ցավոտ է, պապ, ոչ մի երեխա ես կյանքում չի ուզում, որ իր հերն ու մերը բաժանվեն։ Դու պատկերացնում ես մեր վիճակը, լիկայի վիճակը, հելը մի պա պատկերացրու, թե ինչ կանի լիկան, ինչ կլինի իր հետ, երբ որ իմանա երեխակը, բայց մաման չգիտեմ։ Ես ուզում եմ մորդ հետ խոսեմ, բայց ամեն անգամ ինչ-որ մի բան խանգարում է, բայց ես անպայման կխոսեմ հետը, որովհետև ես էսպես չեմ կարող, էլ չեմ կարող ստել ամեն անգամ, ինչ չեմ կարող նրա աչքերի մեջ նայել։ Պապ, ինչ էլ որոշես, իմացի, որ իմ վերաբերմունքն ու զգացմունքը քո հանդեպ որպես տղա չի փոխվում, բայց ես չեմ էլ կարա ես ամեն ինչին թեթև նայեմ ու չեմ կարա չմտածեմ մամայի մասին։ Պապ, ես չեմ ուզում քեզ արդարացնեմ, ոչ էլ մեղադրեմ, ու չեմ էլ ուզում քեզ ասեմ գնա կամ ճիշտ ես կամ չգիտեմ, պապ, իմ համար շատ դժվար է, բայց ես ես պայն ավելի շատ մտածում եմ մամայի մասին, բայց իմացի, իմ վերաբերմունքը քո հանդեպ չի փոխվի, դու իմ հերն ես, ինչ էլ ուզում ա լինի։ Ապրես տղես, ապրես, բայց ես քեզ պետք է ասեի դա, հիմա ես ինձ թեթևացած եմ զգում, շատ է ընկճվել, իմ կյանքը արդեն փոխվել է, փոխվել է, ու գիտես շատ դժվար է կյանքի ընթացքը փոխել է, շատ, ես չեմ կարող միաժամանակ երկու կնոջ հետ լինել, ես ուզում եմ, որ Ալինան ամեն ինչ իմանա։
պապ, քեզ մի բան եմ խնդրում։ Ինչ որ որոշում ես, արագ որոշի։ Ու այդ որոշումդ մեզ հայտնի։ Հավատա, ամեն անցնող օր, ամեն գնացող օրվա հետ էս ամեն ինչ ավելի դժվար է լինելու ասել, ընդունել։ Խնդրում եմ, որոշի ու ասա։ Ամեն ինչ նորմալ է։ Ես ինչ ա եղել։ Ոչ մի բան։ Նու ես ո՞վ արել։ Ոչ մեկ, ման։ Սպասի գնամ լվացվում։ Ո՞նց թե սպասի գնամ լվացվում։ Հիմա սիրտս կկամի, դու ասում ես սպասի գնամ լվացվում, ես հենց հիմա շտապօգնություն եմ կանչում։ Ոչ մի շտապօգնություն չես զանգում։ Ասացի ամեն ինչ նորմալ է, գնամ լվացվում, գամ ամեն ինչ կբացատրեմ։ Տղա ջան, դու հասկանում ես, դու նոր ես վիրահատություն տարել։ Ման, հասկանում եմ ամեն ինչ։ Բայց հիմա մի ընգի պանիկայի մեջ, ոտող ձեռով եկել եմ տուն, Էրիկա այդքանը։ Չես պարկում։ Հեսա չայ խմում գնամ։ Ամեն ինչ նորմալ է։ Հա, շատ։ Չգիտեմ, հայրը տեկավ մի անգամից պարկեց քնելու։ Հա, նորմալ է, գնացել ենք, խոսենք։ Այս ժամին արդ։ Դե հա, չի լինի, թե։ Դե եթե լուրջ բան չլիներ, չեմ կարծում, որ դուրս կգայիք, կխոսայիք։ Չէ, ման, նորմալ է, ոչ մի լուրջ բան չկա։ Հաստատ ինձ ճիշտն ես ասում։ Հա, ման։ Իմ հետ ամեն ինչ լավ է։ Գնամ քնեմ։ Լավ ես։ Բարգիշ։ Այսօր ես պատրաստվես սուր ժամին։ Մի քիչ գործեր ունեմ, պիտի Նոյի մոտ գնամ։ Կուզես ես էլ հետդ գամ։ Չէ, խնդիր չկա, գալու Լիլիթ ինչ եմ արտացրել, ուղղակի կխնդրեի, որ աչքը դռան վրա պահես։ Ես կարող եմ հետդ գալ։ Խնդիր չկա, Նոյը ուղղակի մի քիչ վատ ազգում, պիտի գնամ, տեսնեմ ինչ ա եղել։ Կարիք չկա գալ։ Ես կմնամ ու ուշադիր կլինեմ։ Շնորհակալ եմ։ Քնած չես։ Չեմ ասա։
Գիտես, ավակ, չեմ ուզում, որ մտածես, որ էլի փորում եմ, բայց... Ալինա, պարկի քնի, հա? Խնդրում եմ, եթե Արամի հետ ինչ-որ բան է կատարվում, ինձ ասա էլի, մի թաքցրու ինձանից։ Արամի հետ ոչինչ չի կատարվում։ Դե իհարկե, դու ոչինչ ինձ չես ասի, քանի որ ամեն ինչ ավելի հետակապված։ Ավելի ինչ կապ ունի։ Եթե կապ չունենար, դուք այս ժամին դուրս չէիք գա դուրս, ուրեմն ինչ-որ բան է կատարվում։ Ես շատ անհանգիստ եմ, խնդրում եմ, ասա ինձ։ Ալինա, Արամի հետ կապված անհանգստանալու կարիք չկա։ Եթե լիներ, ես հանգիստ չէի պարկի։ Ավելի լավ քնես։ Ուտենց Ավել ջան, նենց ջարդս տվեցին, չասցրեցի մի հատ խփեմել։ Չես էլ պատկերացնում, թե ով կարա եղածել։ Չէ, ես նոր եմ եկել բանակից, հետում ինչ արած պտի լինեմ, որ սենց ծեծեին էդ։ Երկան տաղջկայդ պրվրացիր, աղբերա, բանա։ Չաղջիկ։ Կծի տաղաց, բա ինչ կանես։ Ես ինչ փորձանք եք դուք մեր գլխին, հազիվ էր հիվանդանոցից դուրս գրվել, հիմա էլ ես դեպքը, բա որ լուրջ բան լիներ։ Ամտենում ես, ոչ մի լուրջ բան չկա, ես տղունե իզուր ես անգեկան չէ։ Չգիտեմ, երբ ես վերջապես հանգստանալու, երբ ես ես ապրելակերպից հրաժարվելու։ Մամ լավլի։ Չէ տիկ ինձ իլոմ, մի մտացեք, մեր նոյի հետ բան չի կարապատայի։ Էլ ինչ պիտի լինի, սրանց են կոմել, ինչ պիտի լինի, տղել պրծելա։ Դե լավ դե տղե է, թող մի անգամ էլ ծեց ուտի։ Սենց չի լինի այն, անցուր անշտանակալ լինենք։ Մեր ծնողները մեր մասին ավելի շատ են անհանգստանում, իսկ մենք ինձ մասին։ Այդ հաստատ, մաման նենց էր վախեց է գույնը գցել էր։ Հավեցել է լավ մտածելի, ով կարա ալնի, կարով ինչ-որ մեկին թթու խոսք ես ասել կամ… Չէ, բել, ես դրա հետ կապ չունեմ ընդհանրապես։ Այսինքն։ Վերջում ինձ ասեցին, որ Ավելին կբարևես։ Այք ես բան, սևակ ուր ես անհետացել։ Ինչի չէ իր շուտ ասում։ Ավել երբ ասեի մամանս տեղել։ Համել ես չեմ ասում նրա համար, որ դու կեզ վատը զգաս։ Հետ ասում եմ, որ դու իմանաս ինչը կատարվում։ Դու գիտես ես կրվիս չեմ վախենում։ Ձեց ուտելուց է, հետ կլնի քո համար, թե իմ համար։ Ուղղակի հետ ինչ ա, եղել որ չես ուզում ասես։ Սետո, չես հանգստանում, հա, հիմա էլ անցել ես մոտիկներիս, լավ։ Ավել ամեն ինչ նորմալ է,
Ուղղակի դա ինչ լուրջ բան է սարել, որ անցել են արդեն քո կողքի մարդկանց են ուզում վնաստան։ Արդեն սա սահմանները անցել են։ Սենց չի կարող լինի։ Բայց ինչի՞ չես ուզում ասես, որ քեզ մի բանով օգնեմ։ Ես իմս հետ հիանձնական խնդիրն եմ։ Քեզ խառնվել պետք չէ, առանց դա արդեն խառնել են։ Մի անհանգստացի սահկելուց եմ ես։ Դու հիմա բերդում չես, է՞։ Ընգիրդ եմ հետը սկիզվի։ Նոյ, դրսից իմ ձեռները ավելի կարճ են։ Եթե ներսում ընեի, ուզածիս մի քանի օրում կհասնեի։ Հիմա ինչ ժամանակ է պետք։ Դու ոչ մի բանի չես խառնվում։ Զգույշ ես լնում, սահկելուց եմ։ Սաղ լավ կլ։ Լավ կլ, ապեր, մի արկե լավ կլ, ուրիշ ձև չի էլ կարալնի։ Արդեն չեմ հարցնում ուր էիր։ Իսկ Սյունի։ Կարևորը վիրավոր չես եկել դու։ Արդեն ջղայնացնում ես Լիլիթ։ Դասի ես լինում։ Հա։ Լիլիթ։ Բա ուր էիր։ Նոյի հետ։ Պարզա։ Ինչն ա պարզ։ Ոչ մի բան։ Դե լավ, գնա որ չուշանաս։ Ուշես գալու՞մ։ Հա։ Ես քույրտովից գնամ։ Ոնց ուզում ես։ Լավ, արի գրկեմ ու գնա որ չուշանաս։ Ուտելու բան կա, կարող ես ուտել։ Հա, մեկ էլ շորետ արտուկած դրած։ Լավ, Լիլիթ ջան։ Բայց խնդրում եմ շատ չլարվես։ Ասա։ Ես Արամի հետ խոսել եմ մեր մասին։ Եվ երևի ճիշտը դա է։ Ինքը պետք էր, որ ինձնից լսեր մեր մասին։ Հիմա առաջին քայլը արված է։ Ես հիմա ինձ հանգիստ եմ զգում, առաջվապես ընկճված չեմ։ Դե բնական է, Ալինան նրա մայրն է, բայց տղես խելացի տղա է, ինքը կհասկանա ամեն ինչ, հետո ավելի հեշտ կլինի, հա՞։ Լավ, ես գնամ գործեր ունեմ, եթե բան պետք լինի զանգի։ Լավ։ Կզանգեմ, որ Ռամին էլ որ լինի։ Լավ, սովորել ես արդեն։ Դե գնացիս։ Thank you.
Ինկեր Գալստյան, կարող ենք խոսել։ Ասա Լիլիթ, լսում եմ։ Ես ուզում էի ներողություն խնդրել, որ ձեր դասին ներկա չգտնվեցինք, կներեք, էլ չի կրկնվի։ Լավ է Լիլիթ, որ հասկացել ես սխալդ։ Ես հասկանում եմ, երիտասարդ եք, ամեն ինչ մոռանում եք, բայց պետք է հասկանաք, որ սա դպրոց է։ Ձեր կարևոր անելիքը պետք է դպրոցի դասերը լինեն։ Ինկեր Գալստյան, բայց ես ոչ մի սխալ բան չեմ արել։ Ինձ ոչ ոք չէր ասել, որ ուրիշ դասարանում եք դասանելու, ոչ էլ Արմանին։ Ու կներեք, բայց թույլ չեմ տա, որ ինձ անհիմն մեղադրեք։ Ես գիտեմ, որտեղ եմ գտնվում ու ինչով պետք է զբաղվեմ։ Ու եթե ես աշակերտ եմ, դուք ուսուցիչ մեկ է, դուք պետք է պարզաբանեիք իրավիճակը, նոր ինձ մեղադրեիք։ Այսինքն, Ինկեր Գալստյան, ես միշտ պատրաստ եմ ձեր դասերին, ու ինձ համար առաջնայինը դասերն են։ Ես չգիտեմ, ինչ են խոսում համադասարանցիներս, չնայած պատկերացնում եմ, բայց ինձ չի հետաքրքրում։ Ես նրանց առաջ արդարանալու ոչինչ չունեմ։ Ուղղակի չէի պատկերացնում, որ դուք կհավատաք նրանց։ Կներեք, ես պիտի գնամ։ Դուք այսօր ամփոփում եք հանձնարարել։ Այսօր ենք հասել։ Ձենդ կկտրես։ Լիլիթի վկաները խոսեցին։ Աստված, կյանքս լրիվ փոխվել է, ես սրա մասին եմ խնդրել, երազել, բայց դու լրիվ այլ բան տվեցիր, ես շնորհակալ եմ քեզ ավակի համար, շնորհակալ եմ աղջիկաս համար, բայց ես չէի ուզում ուրիշ ընտանիք կանդել, չքան էլ ավակն ասի, որ տենց չի, բայց ես ինձ վատ եմ զգում, կներես ինձ խնդրում եմ, կներես, ես հասկանում եմ ամեն ինչ, ես սխալ եմ թույլ տվել, աղջիկս սիրո արդյունքն է, ես իսկապես սիրում եմ ավակին, սիրում եմ, նայում եմ ես փոքրիկի շորերին ու հասկանում եմ, որ իսկապես երջանիկ եմ, ուզում եմ օր առաջ գրկել քեզ աղջիկս, ես սպասում եմ քեզ, հրեշտակս, բայց ինձ որ մտածում եմ հետոյի մասին, մի անգամից հիշում եմ ենգինը, որը պետք է վճարվի մեր երջանկության համար, ու չեմ ուզում այդ երջանկությունը, ես ինչ եմ անելու։ Ինչ ես ուզում ասնես։ Քեզ ինչ եղավ։ Ես քեզ հարց տվեցի։ Ինչ մի առավոտ շուտ ոգևորված մտել ես դպրոց։ Որ պատասխանես։ Բայց դու ով ես։ Շատ լավ գիտես թե ես ով եմ։ Իմ համար դու ոչ մի բան ես։ Ոչ մի բան եմ, դրա համար այդքան ջանք ու եռանդ ես թափում, որ ինձ վիրավորես, չէ՞։ Ուզածդ ի՞նչ ա լիկը։ Քեզանից հաստատ չեմ վախենում, այդ մեկը հաստատ։ Դե դրա համար հարցնում եմ, ուզում եմ իմանամ, ի՞նչ ես տվել ինձ, որ չես կարում առնես։ Ուզածդ ի՞նչ ա, ուզում ես անընդհատ անուս խայտարակես։ Չի ստացվի լիկը։ Ու թող քեզ չթվա, որ ես խելոք նստելու եմ ու նայեմ, թե ոնց ես ամեն ինչ խառնում իրար։ Քեզ խայտարակ անելու համար ինձ ոչ մի բան պետք չի, դու դրա կարիքը չունես։ Առանց ինձ էլ լիքը բան կա, որ քեզ խայտարակ անի։ Նորից կրկնի հիմարություններդ։ Ի՞նչն է հիմարություն։ Որ ախպերդ հանցագործա, մարդասպանա, էդ է հիմարություն։ Դրա մասին բոլորն է գիտեն, աղջիկ ջան։ Էն որ եկել ես դասատուի ու իմ հետ հարցեր ես քննարկում, փորձում ես հարցեր պարզել, էդ ախպորիցդ ես սովորել։ Դու դասարանում ես, աղջիկ ջան։ Մեծ շուրջդ նայ, էստեղ ռեշոտկաներ չկան։ Ուզում ես շարունակեմ, թե հասկացար, որ հիմարություններ դու ես ասում, ու որ դու տեղովդ մեկ թյուրիմացություն ես մեր դասարանում։
Մի անգամ քեզ խփել եմ քո լեզվի երկարության համար։ Ու երկրորդ անգամ ոչինչ ինձ չի խանգարի, որ դա անեմ։ Ես ուղղակի չեմ իջնելու քո մակարդակին, որովհետև քո մակարդակում դու անհաղթելի ես։ Բայց հիշի մեր անցյալը։ Հասկացար։ Չհասկացա, նորից սպառնում ես։ Հա, ու շատ լուրջ։ Զանգի ձայնը չեք լսել դասարանում։ Այ քեզ բան։ Լիկա, չես լսում։ Ալո։ Աբելն է։ Աբել, ո՞նց ես այ ախպեր։ Լավ, ձեր մոտ ինչ կա։ Մեր մոտ նույնն է, դու ասա ինչ կա, ինչ կանամ անեմ քո համար։ Այդ մեկը ինձ հիմա պետք է։ Ինչ ա եղել։ Սեթոյին փոխանցի, որ արագ կապնվի հետս։ Բան ա եղել, Աբել։ Եղել է։ Կասեմ։ Անպայման փոխանցի, սպասում եմ իր զանգը։ Հա, բայց լավ չի, որ դու Սեթոն։ Էդ ա ինչ կա, էդ ապեր։ Լավ, կասեմ, Աբել, հանգիստ եղի։ Սպասում եմ զանգին։ Այս էտո, ոնց որ այդքան լավ չես ճանաչում ինձ։ Հա, մամ, նոր ենք պրծել, սա գալիս եմ տուն։ Լիլիթին տեսել ես։ Հա, նոր դուրս եկավ։ Աղջիկ ջան, ինչ-որ բան ա եղել դպրոցում։ Չէ, ոչ մի բան։ Եթե իմացել եմ, որ դպրոցում վատ վիճակում ինչ չես ասում։ Ամեն ինչ նորմալ ա։ Բայց աղջիկը։ Լիկա, դե իր այդ միշտ էլ խնդիրներ կան, բայց դա քննարկելը անիմաստ ա։ Լիկան ինձ նեղացրել ա, գնա իրան ծեծի։ Հաստատ չեմ ծեծի, բայց մերկու քաղցր խոսք կասեմ։ Արի, բայց չմոռանանք, որ Արամի քույրն է։ Այս պահին հենց հետ էլ իրան փրկում ա։ Բայց գնանք տուն, նոր կպատմես ինչ ա եղել։ Լավ, հետո կպատմեմ։ Գնանք Լիլ։ Հա, տիկին Սիլվան էր զանգել, ասում էր, որ պիտի գնաս նույն տեսնես, բայց ինչի՞ չէ իր ասել, որ կռիվ ա արել։ Ոչ մի լուրջ բան չկար, դրա մոնե բան չեմ ասել Լիլիթ։ Ասաց, դու էլ կգաս, միասին կճաշենք։ Այս պահին լավ միտք չի։ Ինչի՞։ Լիլ, լիքը գործ ունեմ հասցնելու, հիմա չեմ կարա։ Հա, բայց հրավիրել են, կարող եմ ես գնալ, հետո դու միանաս։ Չէ, չեմ ուզում։ Բայց ինչի՞։ Լրիվ մոռացել էի Լիլ, մի շատ կարևոր տեղ պետք է զանգի։ Անոյ։ Այ ախպեր, ինչ եղեք, սպասում ենք։ Ապեր, մի քիչ խառնեմ գործերում։ Ինչ գործ բացվեց։ Մաման հաց է սարքել, սպասում ենք ձեզ։ Ամենայն հավանականությամբ չի ստացվի, դու գերեք, ապեր։ Ուզում ես նեղանամ, հա։ Նոյ, Լիլիթը դասեր ունի, քննության ա, ես էլ հազարումի տեղ ունեմ մտնելու։ Աբել էլ մի օրինի։ Լիլիթը ասես, որ դու գործեր ունես։ Լավ, գնամ տուն, վերցնեմ Լիլիթին ու կգանք։ Լավ։ Աբել։ Արև։ Հուսով եմ այսօր կրակոցներ չեն հրճել։ Չէ, այսօր հրադադար ենք այդ արել։ Դե լավ ա։ Թաշկինակը տեմ բերել։